նշված հանցագործությունների շարքը, կարելի է այդպես ասել, քանի որ կրում էր տարերային բնույթ, Հայաստանի Հանրապետությունում երբևէ քննված կիբերհանցագործության ամենամեծ վարույթներից է, ունենք շուրջ 400-ից ավել տուժող, ընդհանուր վնասի չափը գերազանցում է 100 միլիոն ՀՀ դրամը։ Հանցավոր կազմակերպության օտար երկրի անդամները 2022 թվականի մայիսից մինչև 2023 թվականի մարտն ընկած ժամանակահատվածում համակարգչային ներգործությամբ միայն արդեն իսկ հաստատված տվյալներով մոտ 7 տասնյակ քաղաքացու ցապշտակել են 19 միլիոն դրամից ավելի գումար՝ կատարել հանցավոր ճանապարհով ձեռք բերված փողերի լվացում։ Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեի հատկապես կարևոր գործերի քննության գլխավոր վարչությունում քնվող քրեական վարույթի շրջանակներում իրականացված լայնածավալ քննչական ու վարութային գործողությունների արդյունքում պարզվել են համակարգչի կիրառմամբ կատարված մասշտաբային հափշտակությունների հանցավոր սխեման։ Շուրջ 2 տարի է, ինչ լիստ եմ կայքում հայտարարություն տեղադրած գրեթե բոլոր անձինք, նամակներ են ստանում նույն ապովանդակ, որտեղ իբրև գնորդ ներկայացուող անձը պատճառաբանելով, թե ինքը գտնվում է Հայաստանի Հանրապետության այլ քաղաքում, ցանկանում է ապրանքը ստանալ փոխանցման միջոցով։ Փաստական տվյալներ են ձեռք բերվել այն մասին, որ նշված մեխանիզմով ներկայանալով որպես գնորդներ, հանցավոր կազմակերպության անդամները WhatsApp հավելվածի միջոցով կապ են հաստատել համացանցի list.am կայքում ապրանքների վաճառքի հայտարարություններ տեղադրած անձանց հետ, հայտնել են, թե ցանկանում են գնել նրանց կողմից վաճառվող ապրանք։ Որպեսզի շահեն մարդկանց վստահությունը, առաջարկել են գումարը վճարել նախօրոք առցանց եղանակով, իսկ ապրանքները ստանալ Հայփոստ, Սուրհանդակ, Իդրամ, Առաքանիների միջոցով։ Այդ նպատակով քաղաքացիներին ուղարկել են կեղծ էլեկտրոնային հղումներ և հայտնել, որ ապրանքի դիմաց վճարումը ստանալու համար անհրաժեշտ է հղումով բացվող էջում լրացնել բանկային քարտի տվյալները։ Բանկային քարտի արջևի 16 թիվը, ինչպես նաև հետևի եռանիշ CVV կոդը լրացնելուց հետո, նաև հեռախոսամային ստացված գաղտնաբառը լրացնելուց հետո անձինք նամակներ են ստանում անմիջապես, որ իրենց հաշվից ելքագրվել է, ելքագրվել են գումարներ։ Այսպիսով հանցավորները հասանելիություն են ստանում անձանց քարտային հաշիվներին և կարողանում են կառավարել դրանք։ Նաև լինում էին դեպքեր, երբ հանցավորը ուղարկում էր հղում ոչ թե առաքանի նմանությամբ, այլ մոբայլ բենքինգի նմանությամբ, նախապես իմանալով արդեն անձի քարտի թվերը և թե որ բանկի կողմից է թողարկված, ուղարկում էր կեղծ հղում մոբայլ բենքինգի վերաբերյալ, որտեղ անձը իր գաղտնաբառը և մուտքանունը լրացնելուց հետո փաստացի հասանելիություն էր տրամադրում հանցավորին, ու հանցավորը կարողանում էր ոչ միայն ելքագրել քարտին առկա գումարը, այլ նաև ձևակերպել օնլայն վարկային պայմանագրեր, հափշտակել դրանով հաստատված գումարը, նաև հասանելիություններին ստանում, թեկուզ ավանդի տեսքով ներդրված գումարին բանկում, կարողանում էին դրանք էլ ելքագրել։ Այնուհետև ստացված գումարների հանցավոր ծագումը թաքցնելու կամ խեղաթյուրելու նպատակով հանցավոր կազմակերպության անդամները դրանք փոխանցել են տարբեր էլեկտրոնային դրամապանակների և բանկային քարտերի։ Կրիպտոարժույթի փոխանակմամբ զբաղվող անձանց միջոցով գումարը փոխարկել են կրիպտոարժույթի, փոխանցելով Binance ընկերության տարբեր էլեկտրոնային դրամապանակներին, որից հետո օգտագործել և տնօրինել են այդ գումարները։ Ճարտ կարողանում են ձեզ այդ վիճակի մեջ դնել, որ դուք առանց հասկանալ ձեր բոլոր քարտի տվյալները տալիս եք։ Քրեական վարույթով տուժողը կայքում հայտարարություն է տեղադրել 50,000 դրամ արժողությամբ կենցաղային 2 իր վաճառելու վերաբերյալ։ Անմիջապես իր հետ ռուսերենով կապ է հաստատել մի անձ, ով առանց գինը սակարկելու հայտնել է, թե ցանկանում է շտապ գնել վաճառվող ապրանքը։ Այնուհետև ձեռք բերելով քաղաքացու վստահությունը, նրանից ստանալով վերջինիս բանկային տվյալները, գնորդ ներկայացող անձը հայտնել է, որ գումարը կնոջը կարող է փոխանցվել, եթե նրա քարտին առկա լինի որոշակի չափով գումար։ Ասում է, քարտը պետք է լիքը լինի, եթե քարտը դատարկ եղավ, հիշեցի, եթե քարտը դատարկ եղավ, իրանք էլ սաղ տեսնում են, դու ուր մտար, ինչ արեցի, քո քարտի վրա ինչքան կա գումար, ասես, բանը, քարտի վրա գումար չկա, դրա համար չեմ կարողանում ձեզ փոխանցել, ձեր քարտի վրա պետք է գումար լինի, այս գումարը, որ դու տեղափոխում ես քարտի վրա, տեղում ինքը հափշտակված է լինում։ Նմանօրինակ հանցագործությունները կանխելու նպատակով Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեն քաղաքացիներին զգուշացնում է դրսևորել զգոնություն։ Մասնավորապես անհրաժեշտ է մշտապես հիշել, որ որևէ դեպքում գումար ստանալու համար պետք չէ լրացնել քարտի ետևում առկա CVV կոդը։
Եթե ձեզ անհրաժեշտ է գումար փոխանցել, ապա միայն դիմացի 16-անիշ թիվը բավական է։ Որևէ դեպքում, որևէ հավաստիացման կամ երաշխիքի դեպքում պետք չի լրացնել ետևում առկա CVV կոդը։ Բացի այդ, անհրաժեշտ է հիշել, որ սովորական գնորդը երբևէ ձեզ չի կարող ուղարկել մոբայլ բենքինգի նմանվող հղում։ Այսինքն, չի կարող գնորդ ներկայացող անձը, եթե ձեզ հղում է ուղարկում ու բացում եք, տեսնում եք օնլայն բենքինգի հղումը, չի կարող դա իրական լինել, որովհետև սովորական գնորդը հասանելիություն չունի բանկին։ Ձեռքբերված փաստերի հիման վրա հանցավոր կազմակերպության օտարերկրյա 3 անդամների նկատմամբ հարուցվել է հանրային քրեական հետապնդում, հանցավոր կազմակերպության կազմում 67 դրվակ առանձնապես խոշոր չափերով համակարգչային հափշտակություն և փողերի լվացում կատարելու համար։ Նշված քրեական վարույթի շրջանակներում մեր կողմից ձեռնարկվեցին լայնածավալ քնչական գործողություններ ոչ միայն Հայաստանի Հանրապետությունում, այլ նաև մեր միջազգային գործընկերների հետ սերտ համագործակցությամբ, հատկապես արդյունավետ համագործակցություն ծավալվեց քնչական կոմիտեում գործող Բուդապեշտի կոնվենցիայի վրա հիմնված 24 և 7 կոնտակտային կետի շրջանակներում, և այդ ամբողջ գործողությունների արդյունքում ունեցանք ապացուցողական տվյալներ։ Նախաքննությունը շարունակվում է, կատարվում են անհրաժեշտ քննչական և վարութային գործողություններ հանցավոր կազմակերպության մյուս անդամների ինքնությունը պարզելու, նրանց հայտնաբերելու ուղղությամբ։ Ծանոցում հանցանքի համար մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։